Աննա ջան, որ մի հատ հարց տամ, պատասխանես։ Դու տղա ես։ Տոնը, դու գժվել ես։ Դու հասկանում ես ինչ ես խոսում։ Դու ինձ վիրավորեցիր ու ես չեմ ուզում այլևս շփվեմ քո հետ։ Ու ես կզանգեմ իմ աղբերը, կգա քո հարցերը կլուծի։ Ալո, Պարույր, բարև։ Ո՞նց ես։ Ինչ ես անում։ Մենակով 7 հոգու ես ծեծում։ Բա ո՞նց ես հեռախոսով խոսում։ Ա, մի ձեռով ես ծեծում։ Լավ, դե չխանգարեմ, ուղղակի որ վերջացնես կգաս, ստեղ մեկը կա, ինձ նեղացնում ա։ Լավ, սպասեմ։ Ա, մեռնեմ կյանքից։ Ստեղ եմ արդեն։ Լավ, հեսա սրա հարցերը կլուծեմ։ Լավ, քուրս։ Բարի օր, ապեր։ Բարև ձեզ։ Անունս Պարույր է։ Կարճ ասում են Պրո, երկար ասում են Պրո ջան, խնդրում եք էլ։ Մի խփի, կյանքում էլ սենց բան չենք անում։ Հաճելի է։ Քրոջս դու ես նեղացրել։ Չէ, Պարույր ջան, ես չեմ նեղացրել։ Ես ձեր քրոջը շատ եմ սիրում։ Ու մենք պատրաստվում ենք ընկերություն անենք, հետո ամուսնանանք և երեխաներ ունենանք։ Դե ուրեմն ուշադիր լսի քեզ ինչ եմ ասում, Տոլո։ Եթե հանկարծ իմացել եմ քրոջս նեղացրել ես, ըննենց կտամ բերնիդ, գլուխդ 180 աստիճանի տակ կֆռա։ Ու միշտ կնայես հնդե, որտեղից եկել ես։ Հասկացա՞ր։ Իհարկե, Պարույր ջան։ Դե հաջող, Տոլո ջան։ Հաջողություն ձեզ, Պարույր։ Հաջող։ Հաջողություն ձեզ։ Շատ ես ապի մտի տարե, մեզ ես պիտի պիտի տարե, քաձերը սաղ պուտան են սերը, իրանց սուտը տարե, ով ա մեռել սուք ես արե, թե հետ էլ ես մուտի։